ամեն ինչ ասված է, պարոն Պապան, դուք էլ ճիշտ նշեցիք, ես համաձայն եմ ձեր դիտարկումների հետ։ Երևի ամփոփելով կարելի ասել, որ 2022 թվականը շատ հաջող էր մեզ համար բյուջեի կատարման տեսանկյունից, որովհետև տնտեսական աճը հնարավորություն տվեց ունենալ ավելյալ եկամուտներ և իրականացնել այնպիսի ծախսեր, որոնք մեզ մի փոքր ավելի առաջ գցեցին կառավարության ծրագրի կատարման ընթացքի հետ կապված, և այն ծախսերը, որը մենք պետք է անեինք 2023-24 թվականներին, դրան մի փոքր մասը մենք կարողացանք ավելի շուտ իրականացնել, և դա նշանակում է, որ մեր հանրության ընդհանուր բարեկեցությունը կամ մեր կողմից տրամադրված ծառայությունների ծավալը ավելին եղավ, քան ինչ որ պլանավորված էր, և այս առումով բավականին դրական եմ գնահատում։ Մենք նաև ունենք կատարման կարողությունների ավելացում, և դա էլ ուրախալի է, որը վստահություն է տալիս, որ հետագա մեր բյուջետային պլանավորման ժամանակ մենք կարող ենք ավելի հավակնոտ ուրեմն պլաններ կազմել։ Այսքանը թերևս, շնորհակալ եմ բոլոր քննարկումների համար և ձեր աջակցության համար, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, արգելի գործընկերներ, մենք անցնում ենք քվեարկության, ովքեր են կողմ Հայաստանի Հանրության 2022 թվականի պետական բյուջեի տարեկան հաշվետվության հաստատելու մասին նախագծին դրական եզրակացության տալու համար։ Կողմ 4, դեմ 1 ձեռնպահ չունենք, հանձնաժողովը դրական եզրակացությունը տալիս այս նախագծին։